ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի անդամները չեն կարող պարտադրել Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծման տարբերակ, ասում է Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանը։ Նրանք պետք է միջնորդեն, որ գտնվի ընդունելի տարբերակ, սակայն պարզ է, որ Ադրբեջանը չի ուզում գնալ զիջումների։ Այսօր Ադրբեջանի առաջարկը ավելի քիչ է, քան 88-ից առաջ ուներ Լեռնային Ղարաբաղը։ Նախիջևանում անցկացվող թուրք-ադրբեջանական զորավարժությունները չպետք է ընկալել պատերազմի վտանգ։ Ըստ արտակարգ և լիազոր դեսպան Արման Նավասարդյանի, Թուրքիան այնքան ժամանակ չի սրի իրավիճակը, քանի դեռ Ռուսաստանի հետ հարաբերությունները լավ են։ Ես կարծում եմ, որ այսօր ավելի փոքր է պատերազմի վտանգը և թրքական ուղղությամբ Թուրքիայի կողմից դեպի մեզ և նաև Ադրբեջանի կողմից։ Մեր տարածաշրջանում դեպքերը աշնանը հնարավոր է զարգանան, որոնք ցավոք մեր օգտին չեն լինի, ասում է ազգային անվտանգության ծառայության նախկին պետի տեղակալ Գուրգեն Եղիազարյանը։ Ըստ նրա ժամանակն է ազգովին մտածել պետական շահի մասին։ Երբ որ ինձ ասում են, թե Վլադիմիր Պուտինը սա անում, դա լավ է անում, Վլադիմիր Պուտինը անում է իր երկրի համար։ Նա երբ որ մի քայլի դիմում է սկզբից մտածում է իր երկրի շահի մասին, ոչ փեսու, ոչ հրողպորտով, ոչ աղբոր։ Հայաստանի ճարտարապետների միության նախագահ Մկրտիչ Մինասյանն անդրադարձել է շինությունների տանիքների միասնական ոչ սահմանելու մասին վարչապետի հանձնարարականին։ Նա կարծում է, որ փոփոխություններ մեր քաղաքում հնարավոր են մեկ դեպքում, որ գտնեն ամենավատթարագույն արվածը և բոլորի աչքի առաջ քանդեն։ Վերջին 25 տարիների ընթացքում Հայաստանում մեղուների աճ չի գրանցվել։ Մեղվաբույծների միության նախագահ Թելման Նազարյանը սա կապում է ոչ ճիշտ բուժում կատարելու հետ։ Ամեն ինչին բժիշկա, պամիդորին բժիշկա, մասնագետ կային, վարունգ ես տանեմ, ամեն ինչին կա, բացի մեղվին, որը որ լուրջ խնդիր է մեղուն բուժելու։Ադրբեջանցի պաշտոնյաները յուրահատուկ տաղանդ ունեն կենտրոնանալ ինչ-որ բանի վրա, կրկնելով արժեզրկել և անել հակառակը։ Էստոնիայի արտգործնախարար Սվեն Միքսերի հետ համատեղ ասուլիսին Էդվարդ Նալբանդյանը չի շրջանցում Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդարովի հայտարարությունը այն մասին, որ ժամանակն է փոխել ստատուս քվոն։ Բաքվի բրենդ է արդեն առաջացել, ասել մի բան, լրիվ ուրիշ բան անել։ Նույնը վերաբերում է նաև Ադրբեջանի հայտարարությանը, թե Մոսկվայում Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի արտգործնախարարները բանակցել են Վիեննայի և Սանկտպետերբուրգի պայմանավորվածությունների շուրջ։ Էդվարդ Նալբանդյանը վստահեցնում է, Մոսկվայում ոչ մի փաստաթուղթ չի քննարկվել։ Ռուսաստանի արտգործնախարարությունը որակեց այդ մեկնաբանությունները որպես այլասերված, կարծեմ շատ սպառիչ որակում էր և դրան ավելացնելու չեմ կարծում շատ բան կա։ Դա է տարբերությունը Հայաստանի և Ադրբեջանի մոտեցումների, մենք խոսում ենք փաստերով, իրենք խոսում են ինչ-որ տպավորություններով։ Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը հիշեցնում է, Ադրբեջանը մշտապես անտեսում է Մինսկի խմբի համանախագահող երկրների նախագահների հայտարարությունները։ Ադրբեջանը ձևացնում է, որ իրեն չի վերաբերվում այդ կոչը։ Ադրբեջանը ձևացնում է, որ ինքը կարող է արհամարել այդ հայտարարությունները, և Ադրբեջանը ամեն ձևի խոչընդոտում է ստեղծել զինադադարի խախտման, ուրեմն այդ հետաքննությունների մեխանիզմը։ Էդվարդ Նալբանդյանը կարծում է, ժամանակն է, որ հայտարարություններից անցում կատարվի գործողությունների։ Քանի հայտարարություն էլ պետք է լինի, որ պարզ դառնա, որ հայտարարությունները միայն բավարար չեն, այլ այդ խստիվ կդատապարտվեն հասկացողության մեջ մնացած բոլոր քայլերը ձեռնարկվի միջազգային հանրության կողմից, որպիսի սա անձվի այն փորձերը, որը Ադրբեջանը բազմիցս անում է ապակայունացնել իրավիճակը այս տարածաշրջանում։ Այս տարվա երկրորդ կեսին Էստոնիան ստանձնելու է Եվրամիության խորհրդի նախագահությունը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի հրավերով Հայաստանում գտնվող Էստոնիայի արտաքին գործերի նախարար Սվեն Միքսերը չբացառեց, որ այդ ժամանակ կարող է քննարկվել Հայաստանի հետ վիզաների ազատականացման գործընթացը։ Ինձ թվում է, որ մարդկանց ազատ տեղաշարժը շատ կարևոր ասպեկտ է երկրների ու ազգերն իրար մոտեցնելու գործում։ Շատ կցանկանայի տեսնել Եվրամիության և Հայաստանի միջև մարդկանց տեղաշարժի դյուրացման գործընթացը, բայց ժամկետներ նշել չեմ կարող, շատ բան կախված է նաև Հայաստանից։ Հայ-էստոնական հարաբերությունների համատեքստում արտգործնախարարները նկատել են տնտեսական հարաբերություններում ունեն չօգտագործված ներուժ, այդ բացը խոստանում են անպայման լրացնել։
Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը կունենա նոր խորհրդատու, իդեմս անալիտիկ խմբի։ Նախաձեռնությունը հանձնաժողովի նախագահ Արմեն Աշոտյանինն էր։ Նպատակներից մեկը միջազգային տարբեր հարթակներում մեր պատվիրակություններին օժանդակելն է։ Հղերը եւ կարկուտը ցապվել են միշտ մի մարդու վրա, որը ղեկավարում է պատվիրակությունը։ Մենք ուզում ենք մցնենք պատգամավորի պատասխանատվության ինստիտուտ։ Քննարկմանը ներկային ինչպես ներկայինպես էլ նախկին պատգամավորներ, քաղաքականության և անվտանգության հարցերով փորձագետներ, վերլուծական կենտրոնների ներկայացուցիչներ։ Արտաքին գործերի նախարարությունից ներկայացուցիչ չկար, պատճառաբանել էին, որ գործուղման են։ Ազգային ժողովի նախկին նախագահ Տիգրան Թորոսյանը հայտարարեց, ինքը պատրաստ է աշխատել այս խմբում անկախ նրանից, թե վաղը ինչ կլինի։ Ի վերջո ամեն ինչ քայլ-քայլ փոքր աղյուսներով է ձևավորվում, ամենամեծ տունը քարերից է բաղկացած։ Այդ քարերը իրար վրա պիտի դնել, անել ժամանակի ընթացքում։ Ինչքան շուտ անենք, սկսենք, այնքան ավելի լավ։ Ոչինչ, եթե դեռ հարդարման աշխատանքները հեռու են, որը մաքուր ավելի աշխատանք է, կահավորման աշխատանքները, այն հիմքերը դնելուց ցեխի բետոնի հետ գործունեն մի քիչ ավելի դժվար է, բայց ոչինչ։ Նախկին պատգամավոր Թևան Պողոսյանը ողջունելի է համարում այս նախաձեռնությունը, բայց ունի վերապահումներ։ Ենթուզիազմը կարող է միոր վերանա, բա որ մեկ էլ զզմիտ է նշանակեցին տեսպան, այնքան է խոսարկություն է մամուլում է, ինչ ենք անելու, կաշխատի մերսի։ Պաշտոնական ինչեցում եք կանխատես։ Չգիտեմ, ձեր մոտ կասավորություն, ասմա ոնց կուսակությունը որոշ է։ Շնորհակալություն առողջ ֆատալիզմի համար, կարծում եմ, որ փոքր քայլերի աջակցության գրավականը մեզ թույլ կտա ենթուզիազմը վերածել ինստիտուտներին։ Քաղաքագետ Մանվել Սարգսյանը բավականին կոշտ ելույթ ունեցավ, նրա համար անհասկանալի է նման խորհրդի ստեղծումն ու նպատակները։ Ինչի համար այստեղ պետք է պարզություն ունենանք։ Պետք է ձեզ մի բան սկզբից համոզեք, որ ես կամ մարդկանցից որևէ մեկի, դա հետաքրի։ Երկրորդը հարցրեք, ձեզ կպատասխանեն։ Երրորդը մտածեք, ինչով եք հատուցելու այդ մարդուն։ Եթե փող շունակ ասեք, կները փող չունենք, անուն ազգի։ Եթե լա համոզիչ էլի։ Այսպես մի քիչ սրացիկ վիճակը, ես փորձեմ մեղմել։ Մոտիվացիան բարձր սկզբան է։ Մի մոտիվացիան ընդհանուր է, հանուն երկրի, մյուս մոտիվացիան պարլամենտական է, պարլամենտը զարգանա եւ ավելի լավ աշխատի, երրորդ մոտիվացիան էլ կներեք նաեւ փորձագիտական է։ Գրել ոչ միայն թղթի ու դարակի ու գրադարանի համար, այլ փորձել այդ աշխատանքի կոնկրետ հետևությունները տեսնել։ Անալիտիկ խորհրդը ֆինանսավորում դեռ չունի, փնտրում է դոնորներ։ Աշխատանքային խումբը, որը ունենալու է հիմնական անդամներ եւ նաեւ հրավիրյալներ, կգործի մինչեւ հաջորդ գումարման ազգային ժողովի ընտրությունը, իսկ խորհրդի հանդիպումը կկայանա հուլիսին։ Նոր Հայաստան Հանրային Փրկության ճակատի առաջնորդ Ջիրեր Սեփիլյանը եւ մյուսների գործով դատական նիստից առաջ միջադեպ գրանցվեց։ Կարգադրիչները ցանկանում էին տեսնել, թե ինչ կա փաստաբանների պայուսակում։ Ցույց եմ տալիս, ընդ որ զննեքը, ցույց է տալի մետաղական ինչ որ ռումբեք բերել արգելի պաշտպան։ Կարող եմ ռումբեք բերել արգելի պաշտպան։ Ձեր դատավորը ռումբերում է դատարան։ Մեր դատախազը բերում է դատավորը ռումբի հետ կապ չունի։ Երևի բերել է մի քանի այդեմ դրա համար է ինձ ասում։ Պաշտպանին հետաքրքրում էր արդյոք դատավարության բոլոր մասնակիցներին են ստուգել ներս մտնելուց առաջ։ Դատավորը որ մտել ստուգելեք, դատախազներին ստուգելեք, ուրեմն ցանկացած նախագահով դատավորին ստուգելեք, ցանկացած մարդ ասեք նախագահով դատավորին ստուգելեք, կարող է նախագահով դատավորը զենքով ապրել, դուք ձեր տեղն եք պատասխանել, ասինքն է Դատական դեպարտամենտի ղեկավարն ասել, որ փաստաբաններին պետք է ստուգեն դատախազների օրենքը։ Պաշտպաններ Տիգրան Հայրապետյանը, Նինա Կարապետյանցը եւ Արայիկ Պապիկյանը հրաժարվեցին խուզարկության ենթարկվել եւ մասնակցել դատական նիստին։ Որոշ ժամանակ անց առանց զնության նրանք ներս մտան։ Դրանից հետո միայն դահլիճ բերվեցին անպաստանյալները։ Այնուհետև Ժիրեր Սեփիլյանը դիմեց ներկաներին։ Դատավարության հենց սկզբում գործով անցնող Ներսես Պողոսյանի պաշտպանը ինքնաբացարկի միջնորդություն ներկայացրեց դատավոր Տաթևիկ Գրիգորյանին, քանի որ գործը վարույթ ընդունելուց դատավորը անփոփոխ էր թողել իր պաշտպանյալի խափանման միջոցը։ Արայիկ Պապիկյանը հիշեցրեց, որ քրեական գործը վարույթ ընդունելու եւ նիստի օր նշանակելու ընթացքում դատավորն ունեցել է ընդամենը 7 օր 36 հատոր նյութերին ծանոթանալու համար։ Եթե վերու ներկայացածին հավելենք սույն քրեական գործի ծավալը, այն է 8941 էջերի մեջ հավաքված 36 հատոր նյութերը, ապա պետք է փաստենք հետևյալը։ Դատավոր Գրիգորյանը սույն քրեական գործը վարույթ ընդունելու պահից մինչ քրեական գործի դատական քննություն նշանակելու որոշում կայացնելու պահ ունեցել է 3360 րոպե ժամանակ։ Եվ եթե այդ ամբողջ ժամանակը տրամադրել բացառապես սույն քրեական գործի ներուսնասիրմանը,
ապա միջին հաշվով 1 էջ նյութի ուսումնասիրման համար պետք է ծախսեր 0.37 րոպե ժամանակ։ Ինքնաբացարկի միջնորդությանը միացավ նաև Ժիրայր Սեփյանի և Գևորգ Սաֆարյանի պաշտպան Տիգրան Հայրապետյանը։ Հետական չէ ուսումնասիրված, չէ հետազոտված գործը և դուք հանդելի դատարան, չնայած դրան, դատավարական որոշումներ եք կայացրել։ Մեկ ժամ խորհրդակցական սենյակում մնալուց հետո դատավորը մերժեց միջնորդությունը։ Նիստի ընթացքում ցանկացավ հայտարարություն անել զանգվածային անկարգություններ կազմակերպելու նախապատրաստության մեջ մեղադրվող Գևորգ Սաֆարյանը։ Տիգին դատավորը Դատավորը սանկցիա կիրառեց Գևորգ Սաֆարյանի նկատմամբ և նրան 3 ժամով հեռացրեց նիստերի դահլիճից։ Այսօր դատավորը սանկցիա նախազգուշացում կիրառեց նաև Ժիրայր Սեփյանի և Ներսես Պողոսյանի նկատմամբ։ Դատական նիստը կշարունակվի հունիսի 27-ին։ Facebook սոցիալական ցանցով մահվան սպառնալիք ստանալուց 10 օր անց միայն իրավապաշտպան Արթուր Սաքունցը դժոխ է ճանաչվել։ Քրեական գործ հարուցվել է հանցագործության մասին նրա հաղորդումից հետո։ Պարոն Սաքունցը հասկացել է, որտեղից է գալիս այս հարցակումը։ Ում ենք քննադատում։ Պաշտպանության նախարարություն, իրավապահպանման իշխանության գործունեություն։ Ցանկացած որևիցե այդ քննադատություն տվող կամ գործունեություն իրականացնողների նկատմամբ տրվում են պիտակավորում։ Քրեական գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 137-րդ հոդվածի առաջին մասով։ Սպառնալիքի տեքստը իրավապաշտպանին մտորելու տեղիք է տվել։ Մարդ, որը տիրապետում է զենքին, հա՞, գաղափար ունի զենքի մասին, որտեվ մենակ ասեք կկրակեմ։ Բայց եթե տալիս է կոնկրետ փամփուշտի նկարագրման, հա, ինչ-որ տարբերակ, դա նշանակում է ինքը առնված է զենքի հետ առնչություն ունեցող կամ տիրապետող մարդ է։ Եթե պարոն Սաքունցը իր անձի նկատմամբ որևէ վտանգ զգում է ռեալ, ապա մեր միջոցով, իրավապահ մարմինների միջոցով կարող են միջոցներ ձեռնարկվել ավտանգություն ապահովելու նպատակով։ Ավետիք Իշխանյանը վստահ է, Արթուր Սաքունցին դիմահար կրակոցով մահվան սպառնալիքներ տված անձը կապված է իշխանական շրջանակների հետ։ Ես չեմ բացառում, որ դա ինքնուրույն գործած լինի, բայց որ ինքը իշխանության հովանուտակ գործող ինչ-որ խմբավորման կամ անհատ է, դրանում համոզված եմ։ Իրավապաշտպաններն արձանագրում են, որ այս մթնոլորտն արդեն սովորական է դառնում Հայաստանում։ Ցավոք սրտի մենք այդպես էլ քաղաքական դիրքի չդառանք և դեռևս հասկացություններով ենք ապրում, և դա և հանրային կյանքում է բնորոշ, և նույնիսկ ընկերական և տարբեր ոլորտներում, որը շատ բացասական է, ագրեսիվ հասարակություն։ Միջավայրը որպես այդպիսին չափազանց պարարտեցված է, հանդուրժողականության մթնոլորտը տիրում է, գերիշխում է, որի ուժով պայմանավորված անձինք իրենց իրավունք են վերապահում հանդես գալ նաև ուղղակի անմիջական կյանքի սպառնալիքներով։ Իրավապաշտպանները չեն հավատում, որ մահվան սպառնալիք տված անձը կպատժվի, եթե անգամ նա հայտնաբերվի կարժանանա հազանց մեղ պատժի։ Կալանավայրում գտնվող Սասնածռեր խմբի անդամ Վարդան Գերավետյանի մոտ առողջական լուրջ խնդիրներ են հայտ եկել։ Մի քանի օր առաջ նա գանգատվել է այս կոկորդի հատվածում ցավերից, մենք դիմեցինք իրակատորական վարչություն, ստուգում համապատասխան իրականացվեց և նախնական նախտորոշում տրվեց ԽՊԻՊ, և նաև մեկ այլ նորագույնացություն, կիստոս, որի բնույթը դեռևս պարզված չի։ Պաշտպանը պահանջում է, որ քրեակատարողական վարչությունը արագ արձագանքի և համապատասխան քայլեր ձեռնարկի։ Արդեն 6 օր անցել կոնկրետ այդ նախնական ստուգումից հետո, դեռևս տեղից չեն շարժվում։ Բայց դա շատ հրատապլուծման հարց է։ Մենք պատկերացնում ենք գոյացությունը, նորագոյացությունը, ուռուցքը ինչ երևույթ է, այսինքն օրերի հարց է վճռորոշ լինում շատ ժամանակ։ Միջ դատապարտյալների հիվանդանոցում ստուգում անցնելը Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում Վարդան Գերավետյանին հետազոտել է վիրաբույժը։ Պատկերացրեք, վիրաբույժը եկել էր ստուգման և այս խցի, ուրեմն պատուհանի մեջով ընդամենը անցկացնելով իր ձեռքը, շոշափելով, փորձել էր ախտորոշում կատարել։ Սասնածռեր խմբի անդամը Կալանավայրում նաև ատամների հետ կապված խնդիր է ունեցել։ Միջդեռ քրեակատարողական հիմնարկի ատամնաբուժական կաբինետում ռենտգեն սարքավորում գոյություն չունի։ Թեև սա իհարկե մեր համար երկրորդային խնդիր է այս պայդրությամբ, այս իմ ասացի լույսի ներքո, բայց ամեն դեպքում սա էլ է շատ խնդրահարույց հարց, համապատասխան դիմումներով մենք դեռևս մի քանի ամիս առաջ դիմել ենք Նուբարաշեն քրեակատարողական հիմնար, քրեակատարական վարչություն, արդարադատության նախարարություն, այդ ռենտգեն սարքի նույնիսկ փոքրիկ ոնց որ հետազոտություն ենք իրականացրել ինտերնետում,
Եվ ներկայացրել ենք, թե որտեղից ինչ գնով հնարավոր է գնել, ասենք մոտավորապես $2,000-$3,000 շարժական ռենտգեն ապարատ հնարավոր է ձեռք բերել։ Նախարարությունը մեզ պատասխանեց, որ գումար չկա դրա համար հատկացված։ Անդրադառնալով դատապարտյալի և նրա փաստաբանի բողոքին, քրեակատարողական ծառայությունը տեղեկացնում է, որ դիմել են առողջապահության նախարարություն։ Վարդան Գերավետյանի հետազոտությունները և խորհրդատվությունը պետության կողմից երաշխավորված անվճար բժշկական օգնության շրջանակներում կազմակերպելու համար։ Ատամնաբուժի ցուցման դեպքում էլ, եթե անհրաժեշտ լինի ատամի ռենտգեն հետազոտություն, ապա այն սահմանված կարգով կկատարվի քաղաքացիական բուժհաստատությունում։ Իսկ Վարդան Գերավետյանը մտածել է, ինչպես լուծել քրեակատարողական հիմնարկի ատամնաբուժանի վերազինման հարցը։ Նա փաստաբանին փոխանցել է իր գաղափարը։ Ըստ նրա, եթե Հայաստանի 2 միլիոն չափահաս քաղաքացիներ նվիրաբերեն 1 դրամ, արդյունքում կլուծվի ռենտգեն սարքավորում ձեռք բերելու հարցը։ Ոչ թե ես գնաց է առաջնագից, այլ առաջնագից է եկավ ինձ մոտ։ Հեռուստատեսային ռեժիսոր և իրական պատերազմ։ Այս հասկացությունները խաչվեցին 1991 թվականին Արցախյան պատերազմում։ Նիկոլայ Դավթյանը պատերազմը սկսեց վավերագրել, երբ Լեռնային Ղարաբաղի մարզային հեռուստատեսության գլխավոր ռեժիսորն էր։ Առաջնագիծը կամաց-կամաց հեռվից հենց սկսեց մոտենալ, սկզբի Շուշից, հետո Մալիբեյլից եւ այլ եւ այլ եւ դե չլուսաբանել դա մենք չենք կարող։ Մեր կինոգործիչների, օպերատորների, ռեժիսորների մեջ գտնվում էին այդպիսի խիզախ մարդիկ, որոնք բոլորովին պարտավոր չէին, ոչ ոք իրենց չէր էլ հանձնարարում գնալ և նկարել, այդպիսի պատասխանատվություն չունեին, բայց ունեին ուրիշ պատասխանատվություն, մասնագիտական և գուցե հայրենիքի առջև։ Արցախում պատերազմական գործողությունների առանցքային դեպքերի մասին գիտեն գրեթե բոլորը, սակայն քչերին են հայտնի պատերազմը վավերագրողները։ Պատերազմիականատես մեդիա ոլորտի աշխատողների պատմությունները Ռուզան Բագրատունյանն ու Անահիտ Հարությունյանը նրանք նկարում են պատերազմը 1991-1994 թվականներ գրքի էջերին են հանձնել։ Մի ընդհանրական հատկություն մենք զարմանալիորեն հայտնաբերեցինք բոլորի մեջ։ Բոլորը անխտի շատ համեստ էին։ Իրենք իրենց արազգործի մասին այնպես էին խոսում, ոնց որ շատ սովորական մի բանի մասին, որ այդպես էլ պիտի լիներ, այլ կերպ հնարավոր չէր։ Միայն հիմարը չի վախենում փամփուշտից, անկեղծանում է Նիկոլայ Դավթյանը, պատերազմը նաև սովորեցնում է, չես կարող խուսափել քեզ համար նախատեսված գնդակից, ինչ էլ որ անես։ Նիկոլայ Դավթյանը հիշում է Շահումյանում կատարված դեպքը, երբ հանդիպել էր ոչ իր համար նախատեսված փամփուշտների։ Մի անգամ ուղղաթիռն եկավ, ես երևի դրանից բոլորը շատ այդ ժամանակ եմ վախեցել, երբ որ նուրսերով սկսեց մեր վրա կրակել, այսքան քար էի ման գալիս, որ մտնեի գլուխս տակը դնեի, բայց Նիկոլայ Դավթյանը չի թաքցնում, հաճախ է դեմ գնացել մասնագիտության սահմանած վետորներին, տեսախցիկը մի ձեռքին է եղել, հրազենը մյուս։ Չէր կարող զենք չվերցնել։ Առաջինը ես որ միշտ զենքով եմ եղել, միշտ առաջի օրվանից, որտեղ հիմնական նկարողը մեր օպերատորն էր, ես իրա մեջքն էի, ես պիտի հետևեի, որ հանգարդ իրան ոչ մի բան չլինի։ Նրանք նկարում էին պատերազմը 1991-1994 թվականներ, գրքի շնորհանդեսը նախատեսված է հունիսի 29-ին։ Ալավերդու բժշկական կենտրոնի ինֆեկցիոն բաժանմունքում սնկային թունավորման դեպք այս տարի չի գրանցվել, թունավորումների կամ սուրաղիքային վարակների դեպքերն էլ պայմանավորված են ոչ թե թունավոր սնկերի օգտագործմամբ, այլ մթերքների ոչ ճիշտ մշակման, պահպանման ու հիգենիկ նորմերի խախտման հետ։ Դե առաջին է դա պրավիլը լիչնե գիգիենը, պիտի լավ ամեն ինչը լվացվի հոսող ջրի տակ, բանջարեղեն և մրգեր հոսող ջրի տակ 3-ից մոտ 3 րոպե պիտի էտի լվացվի։ Սուրաղիքային ինֆեկցիաների համաճարակ նախորդ տարի գրանցվեց օգոստոսին, բարեբախտաբար այս տարի դեպքերի մեծ քանակ չի գրանցվել։ Վարակավանի խոսքով ինֆեկցիոն բաժանմունքն այսօր հագեցած է անհրաժեշտ սարքավորումներով, սակայն Կարինե Հարությունյանն այլ մտահոգություն ունի։ Խոսակցություններ են տարածվել սանեպիդկայանի բակտերիոլոգիական լաբորատորիաները մարզկենտրոններ տեղափոխելու մասին, ինչը կդժվարացնի ինֆեկցիոն բաժանմունքը մունքի աշխատանքը։ Շուշուկներ են գնում, որ բակ լաբորատորիաները այս օպտիմիզացիայի հետ կապված ուզում են տեղափոխել Վանաձոր։ Մեզ մոտիվանտները մշտական գալիս են ոչ աշխատանքային ժամին, լինում է 6-7-ից հետո, վասնանում գիշերը։ Մենք նույն պահին վերցնում ենք կղանքի անալիզ, բակ լաբորատորիա տեղափոխում ենք, իսկ եթե դրանք տեղափոխվեն Վանաձոր, մեր աշխատանքը շատ կդժվարանա։ Ամեն ինչը կատարվում է տեղում մեր
քաղաքում։ Սուրաղիքային վարակների նկատմամբ խոսելի են հատկապես երեխաները, դրա համար մասնագետները խորհուրդ են տալիս առանձնակի ուշադրություն դարձնել երեխայի հիգիենային։ Հողից բանջարեղենը եւ միրգը վերցնվում է եւ դա լավ մշակում չի կատարվում։ Այդ է պատճառը, հետո կեղտոտ ձեռքերը, ինֆեկցիան ինչ է, դիզենտերիան ինչ է, կեղտոտ ձեռքերի հիվանդություն։